Parlare in Kenneggian. Այսօր 3 լրագրողական անասուն հարցերի պիտի պատասխանեմ։ Հարցերը անասուն հարցեր են, բայց մարդիկ չեն դադարում դա տալ, ու մեր շատ համակարգակացիներ լսելով այդ հարցի պատասխանը, ամեն անգամ լսելով էլի տալիս են։ Հիմա կտամ իմ բառերով, ես հասարակ մարդ եմ, քաղաքական հասարակական ֆիգուր չեմ, միգուցե իմ հասարակ բառերը օգնեն մեր հայերենի հայրենակիցներին ավելի պարզ, ավելի կենցաղային մակարդակով, ոճով հասկանալ այդ հարցերի պատասխանը։ Այսօր մի լրագրող ուներ, էքսպերտերից մեկին կանչել էին Արեկ TV հեռուստաընկերություն, եթե չեմ սխալվում, պաթոսախառն, այնպես ճչան ու կեղծ հայրենասիրական, միգուցե իրավոտ հայրենասիրություն կեղծ չի, բայց անուղեղ հայրենասիրական հարց է տալիս, որը հաճախ ենք մեկ տալիս, դա այդ մի հարց է, չէ՞, մեկ անգամ լիներ այդ հարցը, ես դրան չէի անդրադառնա։ Մենք հայերս հնագույն քաղաքակրթություն, աշխարհին միտք ենք տվել, տեխնոլոգիաներ, մշակույթ ենք տվել, ինչու պարտվեցինք։ Ուրեմն, նման հիմարը լրագրողը, սովորական մարդը կարող է այդ հարցը տալ, բայց լրագրողը պիտի ուղեղ ունենա, կրթություն ունենա, մի քիչ աշխարհից պատմություն, այլ ազգերի պատմությունից իմանա, եւ նման հիմար մտքեր չասի, ու այդ հիմար մտքերի վրա հիմնված հարցեր չտա։ Նախ աշխարհին միտք բան էս, մեր պես միտք տվողներ են եղել, մեզանից շատ տվող միտք տված ազգեր են եղել։ Եկեք բերենք օրինակներ։ Հեռվից սկսենք, Չինաստանից։ Ուրեմն ասեմ, Չինաստանը իր ժամանակներում Հնդկաստանի, Շումերի, Եգիպտոսի պես շատ զարգացած մշակույթ քաղաքակրթություն է ունեցել երկար ժամանակ։ Նման հայրենասեր պաթոսներին ասեմ, որ ասենք չինացիները, ճիշտ է, պագրեշնը հայրեն ոնց կլինի, մեծ սխալներով, բայց թեորիան գտել են, ինչպես չափեն երկրի հեռավորություն արեգակից, այդ աստիճանի զարգացման են հասել այդ մարդիկ, ու այդ միտք բան տված չինացիները, մշակույթ միտք աշխարհին տված չինացիները պարտվել են անգրագետ մոգոլներից, վայրենի մոգոլներից, որ ոչ մի բան չեն տվել աշխարհին այն ժամանակ։ Այսինքն, եթե ասում եք, մենք հայերս աշխարհին տվել ենք միտք քաղաքակրթություն, ես կոմ, ինչպես եղավ, որ պարտվեցինք Ադրբեջանի կողմից, բերեցի Չինաստանի օրինակը։ Չինաստանի պես զարգացած չենք եղել, մեկ, երկրորդը, ադրբեջաներ այսօր այն ժամանակման մոգոլների պես անգրագետ չի եղել։ Ինչ գոյնե նավթով փողը տալիս են, դրսից ուղեղը բերում են իրենց համար։ Մեկ այլ օրինակ բերեմ, Հնդկաստան, էլի շատ հին, շատ զարգացած քաղաքակրթություն, ասել եմ, միատել ասեմ, մի 10 հատ իլիական ու ոդիսականի պես գրական ժառան գործեր են թողել, են հին աշխարհի հայտնի բոլոր փիլիսոփայական ուղղություններն ես մոտ եղել է, 5 դատողությունների վրա հիմնված սիլոգիստիկա են թողել, մաթեմատիկա, շատ բան են թողել հնդիկները, բայց պարտվեցին էլի ասենք ձեր ասած անգրագետ թուրքալեզու մոգոլներին։ Հնդկաստանի հետ էլ այդպես եղել։ Սելջուկների օրինակը, Սելջուկները կարծեմ սանջարն է եղել, Սելջուկների առաջնորդ կամ սանջարի որդին, մի խոսքով իր ժամանակին զարգացած, իր ժամանակին արդեն ծաղկում ապրած արաբական խալիֆատին ստիպում է և վերցնում է տիտղոսը, խալիֆի տիտղոսը, անգրագետ Սելջուկները, թուրքերը տափաստանի։ Այսինքն, անգրագետ Սելջուկը կարող էր իր ժամանակ զարգացած արաբին ճնշել, խալիֆատի գահը վերցնել, նվաճել, Ադրբեջանի մեջ չէր կարող։ Էլ ինչ օրինակ բերեմ, դե հույների մասին չասեմ, այդ զարգացած, այդ հզոր մտքի տեր հույներին
Հույները քանի անգամ են տուժվել։ Հռոմեացիներից կլինի թուրքերից, շատ։ Նույն Եգիպտոսներն են նվաճել, նույն միջագետքներն են նվաճել։ Այնպես որ այնպեսի կեղծ հայրենասիրական պաթոսով մենք հայերս քաղաքակրթության բնորան ինչպես պարտվեցինք Ադրբեջանին, այնպես ինչպես որ շատ այն քաղաքակիրթ նույնիսկ մեզանից զարգացած ազգեր, նույնիսկ Ադրբեջանից, այսօրվա Ադրբեջանից իրենց ժամանակ ավելի հետ ընկած ազգեր, փակեք այդ թեման, այդ պաթոս կեղծ հայրենասիրական ինտոնացիայի վերջը տվեք։ Երկրորդ պաթոսախեղդ կեղծ հայրենասիրական հիմար հարցը 89 կամ 91 այդ թվերին նույն հայ ազգն էինք, ինչու այն ժամանակ հաղթեցինք, հիմա պարտվեցինք, միթե մեղավորը իշխանությունները չեն, ռետորական հիմար հարցով լավ արտվեցիք, նույն հայն ենք, այո, բայց դա մի քանի պատասխաններ, այո, նույն հայն ենք, բայց դեռ այն ժամանակ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ չէինք հաղթել, գլուխներս հաղթանակից չենք կորցրել, քիլդիմ և դրա նման անուղեղ մուլտիկների պաթոսի տակ չենք ննջել, մեզ զուսպ ենք պահում, հասկացաք, նույն ազգն ենք, ես արտաքին պատճառներից էլ չեմ խոսում, ներքին պատճառներից եմ խոսում, ենթադրենք Ադրբեջանը չէր զարգացել, ոչ մի բան չէր եղել, մենք էլի նույն հայն ենք, բայց այս անգամ արդեն հաղթանակից գլուխներս, գլխապտույտ հաջողությունների մեջ ենք ընկել, գլուխներս կորցրել ենք, այս անգամ չպատրաստվեցինք վատ սցենարին։ Երկրորդ, նույն հայն ենք, մեր երկիրը Ադրբեջանը թալանվում էր, բայց Ադրբեջանը այնքան ահռելի փողեր նյութական միջոցներ էր վաստակում, որ թալանի հետ միասին Ալիևը կարողանում էր զենք կուտակել, իր բանակի համար ՆԱՏՕ-ական ստանդարտներ բերել եւ այլ իրենց համար լավ բաներ, իսկ մեր ռեսուրսները շատ սահմանափակ էին, ամեն մի թալանած դոլարը լավ մի քիչ սուտ կլինի, ամեն մի միլիոն դոլարը կամ 100,000 դոլարը թալանված մեր երկրի վրա ճակատագրական ազդեցություն էր թողում, դրա համար այո, նույն Հայաստանն էր, նույն Ադրբեջանն էր, բայց այս անգամ պարտվեցինք, իհարկե արտաքին պատճառներ էլ կային, ասեմ թե դույն այս բանը, որ բոլորը գիտեն, արտաքին դերակատարների ազդեցությունը, Ադրբեջանին եկող այս անգամ արդեն են հզոր օգնությունը, առաջի պատերազմի ժամանակ, չգիտեմ, Պակիստան ու Թուրքիան այս կերպ չէին օգնում Ադրբեջանին, ու չեմ ուզում սա արդեն ասել, որովհետև բոլորից հայտնի է, ուղղակի պաթոս հարցն է մարդուն ապուներից անում, ապից անում, ասում են նույն ազգը չենք, ինչպես ստացվեց, որ այս իշխանությունների ժամանակ պարտվեցինք, այդ պաթոս կեղծ սոփեստական հարցը։ Մեկ այլ հարց են տալիս, ինչու հողերը տվեց, եթե պետք է պարտվենք, նախիստում է եղունք չէր նայեն, որ պետք է պարտվենք, երկրորդ, եթե մենք պարտված չենք, Նիկոլ Փաշինյան կլիներ, Հովհաննես Հովհաննիսյան, Ռոբերտ Քոչարյան, Նուպագաձի, ով ուզում է լինել պետության ղեկավարը, քանի գլխաներ հող տար, եթե մենք ազգովի կամ ազգի մեծամասնությունը քիլդի մուլտիկի տակ հրհրում էինք, մեզ թվում էր, թե թուրքը ոչխար է, կամ իրոք ոչխար է, բայց մենք այս անգամ իրենից ոչխար գտնվեցինք, եթե պարտված չենք, Փաշինյան ով էր գնար հողտար, դուք կներեք, ես մեկը չէի ների, կարող եմ Ահաբեգի շտարնայ, ես չէի ների, այս անգամ տվեց զենքը, ասես տղեք ջան, պետք է Մարիֆաթին կռվենք, կներեք թուրքերեն բարի համար, պետք է Մարթավարի կռվենք, Մարթավարի կռվողները ցավոք սրտի քիչ էին, Մարթավարի կռվեցին, շատ են էլ, ինչ ասեմ,
դասալոկություն, դիվանից նստած պլանշետով պատերազմ, այս կողմ, այն կողմ, մի խոսքով Նիկոլը քանի գլխաներ, որ հողտար, դա մենք պիտի տայինք, մենք, ու ոնց հասկանում եմ, տվեցինք, բոլորով, բոլորս միասին, ամեն մեկը իր մեղքի մեծ կամ փոքր բաժնով։ Ու հետո մի բան էլ ասեմ, եկեք մի հատ երևակայական պատկեր բերենք մեր առաջ, հողերը տվեց, գնաց, ստորագրեց, հողերը տվեց, առանց ժողովրդի կամքը հարցնելու։ Այդ ժողովուրդը հիմար էր, արդյոք նախ ինքը հիմար է, ինքը մեծ մեծ sense փրթում էր, բայց այդ հիմարության մեջ ինքը առավել հիմար էր, պիտի խելոք հանգիստ նստեր, չէ, պիտի բարձրանար հեղաշրջումաներ երկրում, ամեն մի թրաշավոր պեխավոր տղա իրեն պիտի ազգի ազատարար հրճակեր, երկիրը մտեր մտ խառնակչության մեջ, այս անգամ Երևանում անիշխանություն, նոր Ադրբեջան հարցակվել մեր վրա, միատ էլ հարցակվել, դե թուրքերը միայն Ղարաբաղով, Արցախով չեն սահմանափակվի, այնպես որ եղունք չէր նայեն, որ պետք է պարտվենք, Ադրբեջան էլ պատերազմի վերջում արդեն ինքն էլ էր հյուծվել, բայց կամային հատկություններ, հատկություններ չցուցադրեցինք, չցուցաբերեցինք, ու մեր պատերազմը մինչև վերջ չտարանք։ Հազար հարց կա, հազար թերություններ կա, բայց հիմնականում սա է։ 4000 սող տվեցինք մեր հայրենիքի համար, ու այդ աղմուկը, որ բարձրացրեցինք, մոռանում ենք, որ 300,000 զոհ, լավ ասեմ 100,000-ը, որ զոհեր տվել ենք Սովետական Միության համար, դա նորմալ էր, եթե ԽՍՀՄ-ի համար 300,000 զոհ տվեցինք, իզեպ 4000 զոհ տվեցինք մեր երկրի համար, դա նորմալ չէր, արդեն իշխանություն ենք ուզում փոխել, դավաճաններ ենք ման գալիս, դավաճաններ, տարավ ցեղասպանեց մեր երեխաների, ցեղասպանություն դուք չեք տեսել, Աստված չալի ցեղասպանենք, ու ամեն ինչ այդ հայկական հիվանդությունը հանեք, ինչ տենում եք, էսի եղերը, էսի եղերը, դուք գիտեք ինչ է եղերը, դուք չգիտեք, եթե կարդացել եք, դուք չեք վերլուծում, դուք ընդամենը թիվ է, կարդում եք, ասենք, ստեղ ես կան մարդ մորդեցին, դեղ ենք կան մարդ մորդեցին, ես ինչ տվին, ես քաղաքից կեսայրայից ենթադրենք, ես ինչ ամսվա, ես ինչ օրը հանեցին, հասան չգիտեմ դեր զոր, կամ չգիտեմ ես ինչ ծովի մեջ լսրեցին, դուք եղերն էլ չեք կարողանում վերա, ոչ թե իմաստավորել, վերլուծել, բայց ինչ տեսնում եք, անդրում եք եղեր, ու դա մեր ազգը գլխին միշտ եղերնի վտանգ կա, մի խոսքով այդ տախտակ, այդ անիմաստ, այդ պաթոս երեք հարցերի, որ լրագրողները հաճախ են տալի, փորձեցի պատասխան տալ, լավ մնացեք, հիմար լրագրողների ալիքները մի նայեք, նրանց շատ է հետաքրքրում մեր դիտումները, պարզապես պետք է բոյկոտենք, լավ մնացեք ընկերներ ջան։